Իսկ հյուրինը նորմալ էր։ Պրովոկացիոն հարց է։ Միկրոֆոնը դուս թռած։ Ինչ հարցեր ես ինձ համար պատրաստել դու, սիրելի Անժելա։ Մի քիչ կրոպնի կտամ զումը։ Անժելա։ Բարև ձեզ։ Այսօր պատասխան է տալու պատգամավոր Ասպրամ Կրպեյանը։ Թաթուլ Կրպեյանից ձեր ամենասիրելի բանաստեղծությունը։ Հայոց լեռները։ Արցախում ամենասիրելի վայրը։ Շուշին։ Ում հետ սուրճ չեք խմի։ Ես առհասարակ սուրճ չեմ խմում։ Հայրիկի հետ կապված ամենավառ հիշողությունը։ Մեր միասին լուսանկարը, ցավոք ես կենդանի հիշողություններ չունեմ այդ օրվանից։ Պատգամավորի ամենակարևոր հատկանիշը։ Սկզբունքայնություն։ Հաջորդ խորհրդարանական ընտրություններին նորից կառաջադրվե՞ք։ Ժամանակը ցույց կտա։ Ավելի հաճախ դուք եք քննադատում, թե ձեզ են քննադատում։ Ինձ։ Խորհրդարանում աշխատանքի հաճելի կողմը։ Այս խորհրդարանում չկա։ Ընդդիմության ձախողման պատճառը։ Համախմբումը։ Ո՞րն է ձեր պայքարի մոտիվացիան։ Հավատամքը, հույսը, որ անպայման վերադառնալու ենք Արցախ։ Պատասխան տալու ձեր ժամանակն էլ է գալու։ Կհանդիպենք։